Saddam Dukan tam teşekkür mami yaptı ve diyor ki sıkıntı da hapsos bağlıyor. Սկսել դիտարկումներ եւ արդյունքին կսպասենք մոտակա ժամանակներում հույսով կլինի պատասխանը իրենք պետք է դիտարկում անեն եւ եթե խախտումներ կան դա խախտում է համար եթե դու բանկական ա սրճարան ուրեմն այդ ճաշացանկը այդ պետք է լինի մանկական սննդի համապատասխան եթե չի համապատասխան ուրեմն պատժամիջոցը ի՞նչ պետք է գնա։ Չէ, հարցս հետեւյալն է, օրենքով սահմանված ի՞նչ պատժամիջոցներ կան, կարող է ասենք որ դուգանկը լինի 10,000 դրամ, ոչ օրենք եւ տեսարանը իմանալ որ եթե 10,000 դրամ ասում եմ, բարձր 10,000 չլինի, ես պայծ եմ, բայց կա որոշակի։ Չէ, օքե, եթե խախտում կա, ուրեմն խախտում դեպքում ցանկացած խախտում դուգանվում է։ Եվ 10,000-ի մասին չի խոսում, թե օրինակ սովորական ասեք խանութը, եթե մի հատ ժամկետ ասելու է վաճառում, 1,000 դրամ է դուգանում։ Այդ խնդիրը տարբեր ժամկետ բարձրացնում, որ փոքր խանութը տոժում է, մեծ խանութը, սուպերմարկետը, նրա համար 100,000 դրամը ոչինչ է։ Բայց այս պարագայում էլի պատճառիչոցներ կիրառվում է, հիմա ես կոնկրետ ես չեմ կարող հիշել ինչքով գումարների հետ է կապված, բայց միևնույն է պատճառիչոցները կան։ Կարո՞ղ է նաև պատճառ գործել։ Գործելը առաջ երկրից դեր զգուշացնում է։ Այդ նոքամին այդպես չի օրնակայից փակում է, պսի կոնկրետ և խիստ քայլը չեն տեղակում։ Ոգի զգուշացնում են, ցանկացած պարագայում, լինի դա մանկական սրճարան, թե ինչ ուզմ է լինի, զգուշացնում են, որ այսպեսի խախտում կա, թե վերացրեք թերությունը։ Եթե չի վերացնում երկարկատվում է, արդեն սկսում է այն ձեր պատժամիջոցները, դուգանք, հաջորդը արդեն կասեցում և այն։ Ես հարցս նաև հավելեմ, դուք նշեցիք գազավորված ամբելիքների մասին, բայց օրինակ կա նաև բնական հյութեր, այսպես ասած, պատճառը բնական հյութեր, կարծես թե պետք է ամեն ինչ լավ լինի, խոսքը անվանումը դա է նշում, բայց ասենք մեջը, երբ նայում ես, այնքան ուրեմն հավելումներ եւ բաներ կան, որ բնական լինելու մասին նա պատկերացում շատ ավելի է։ Դրանց վտանգավորության մասին էլ էի խոսում։ Ընդհանրապես, եթե խոսենք նախ առաջի հարցին ձեր պատասխանեմ, երբ որ պարունակությունն այնտեղ գրված է, որ 0 է, հա, շաքարի, այստեղ օգտագործում են կարճ շղթայով ճարպատթուներ, որոնք որ ունեն քաղցկան, և սովորաբար դրանք սկսվել են դիաբետիկ հիվանդների ռացիոնից, հա, այնտեղից են սկսվել օգտագործել, որ մարդը երկար ժամանակ չի կարող առանց քաղցրի այդ զգացողության ապրել, և որոշ բաներ բնականաբար ցանկություն է առաջանում, նրանք այսպես կարելի ասել անվտանգ փոխարինիչներ են, սակայն այստեղ խնդիրը ուրիշ բանում է կայանում, այն որ այդ բոլոր գազավորված ըմպելիքները, որոնք անգամ պարունակում են թվացյալ 0 կալորիաներ, նրանք նյութափոխանալության մեջ երեխայի առաջացնում են որոշակի փոփոխություններ, որոնք որ իրենց հերթին հիմք են ստեղծում, որ երեխայի մոտ անդադ պահանջ առաջանա վերադառնալու այդ ըմպելիքներին։ Եվ գումարած որոշ ըմպելիքների մեջ նաև տոնուսավորող նյութեր կան, այսինքն այսպես ընդհանուր, հա, տոնուսը բարձրացնող, որոնք ընդհանրապես չի կարելի երեխայի ռացիոնի մեջ ներառել։ Հետևաբար այստեղ 0 կլինի կալորիան, թե կալորիաները շատ կլինեն, մնացած բոլոր վտանգները համանման են օգտագործման ժամանակ, եւ գումարած այն, որ բուն գազավորումը ինքը եւս հակացուցված է այդ տարիքի երեխաներին, դա կլինի պարզ ջուր, թե դա կլինի որևէ արդեն քաղցրահամ ըմպելիք։ Ինչ վերաբերում է այդ բնական հյութերին և անգամ տանը պատրաստված կոմպոտներին, ավելին ասեմ, միևնույն է, որտեղ որ մենք ավելացնում ենք շաքարավազ դա պատրաստելու համար, ռիսկը նույնանում է երեխայի համար։ Եվ պետք է հիշել, որ մեկ բաժակ այդ հյութը կլինի, գազավորված կլինի, թե տանը պատրաստված խիտ կոմպոտը կլինի, այնտեղ կա արդեն երեխայի 1-2 տարեկան երեխայի համար բավարար եւ ավել չափաբաժին շաքարավազի եւ բնականաբար հետագայում նրա նյութափոխանակության արգասիքների, եւ օգտագործումը ցուցված չէ։ Եթե պետք է երեխային տալ հեղուկներ, ապա լավ է օգտագործել պարզ ջուր առանց գազավորված ըմպելիքներ, կամ եթե կոմպոտներ պատրաստվում են, ապա առանց շաքարավազի, ուղղակի բնական
քաղցր մրգերի օգտագործումը, որոնք բնականից արդեն կքաղցրացնեն այդ կոմպոտը եւ բավարար կլինեն, որ երեխան սիրով ընդունի։ Եվ ես ձեզ ավելին ասեմ, որպես ընդհանուր խնդիր, ոչ թե մի երեխայի առողջության խնդիր, ինչքան մենք սովորեցնում ենք երեխային օգտվել ավելի ոչ քաղցրահամ սննդամթերքներից, ինչքան մենք սովորեցնում ենք, որ աղի կիրառությունը օրինակ սահմանափակ լինի երեխայի ռացիոնում, այնքան հետագայում այդ ամենի պահանջը տվյալ երեխայի մոտ քիչ է լինում, և հետևապես մենք այսօր արդեն ստեղծում ենք ավելի առողջ և ավելի տվյալ վնասակար սովորություններից զերծ մարդու կերպար, և նաև կարծում եմ այստեղ կա նաև սոցիալական խնդիր լուծելու այսպես հարցը, այսինքն հանրային առողջությանը նաև կարող ենք նորից գալիս ենք նույն շղթային, այսինքն կար շաքարի բարձր պարունակություն, և եթե երեխան շատ է օգտագործում, մենք ունենք նորից նույն խնդիրները, ինչ որ ունենք ցանկացած այլ նպատակը երեխան ընդհատ ուզումը մի քանի բաժակում դա արդեն հասա, բայց ասենք փոքր բաժակ ինչու՞ է։ Ես ձեզ ասեմ, մեկ բաժակ բնական հյութում, այդ բնական հյութում, որը վաճառվում է շաքարի օրական պարունակությունը անհրաժեշտ երեխայի համար, ևս ավել է, այսինքն ծնողներն էլ որպես լավ սննդամթերք, ավելի հոգատարություն, հա, այսպես շատ հաճախ երեխային հաճախ են տալիս այդ հյութերը, որը որովհետև հոգատարությունը դառնում է ավելի վնաս երեխայի համար։ Ես սկզբունքով նաև հիվանդի մոտ գնում ենք մենք տանում ենք հյութ, Ելի մոտեցումը նույնն է, ամեն դեպքում ես երևի նախորդ անգամ էլ նախորդ հա այդ նախադասությունը պատասխանեց այդ մտքով, պատասխանեց այդ հարցին, այստեղ խնդիրը նա է, թե ինչ սննդամ, ինչ նյութեր են օգտագործվում, ինչպես է դա ստեղծվում, պահպանվում և պատրաստվում և ինչպես է մատուցվում, այս շղթայի մեջ է առաջանում ֆաստ ֆուդի վտանգը, այսինքն երբ որ կա շատ սպառում, երբ որ կա կարիք, որ դուք ունենաք շատ արագ ստանաք արդյունք, հա, եթե մենք գնում ենք որևիցե օրինակ, չգիտեմ, ռեստորան, մենք պատվիրելուց հետո ստիպված ենք լինում կես ժամ սպասել, որպեսզի հիմնական ճաշատեսակը մեզ մատուցվի, եթե մենք դա ժամանակը չունենք, մենք դա անում ենք 5 րոպեում, և այստեղ իհարկե խնդիրը այդ արագության հաշվին դուժում է որակը, և ապացուցված է, որ այդ ֆաստ ֆուդ կաֆեներում իհարկե պարունակությունները տարբեր վտանգավոր նյութերի, տարբեր ճարպերի քանակությունն է ավել, այստեղ պատրաստման հետ կապված խնդիրներն են այլ, և երևի թե բոլորս էլ գիտենք այդ միջազգային տարբեր մեծ սկանդալների կենտրոնում հայտնված լուրջ ֆաստ ֆուդ բրենդերը, որոնք որ մեծ մասը մեզ մոտ ի ուրախություն մեզ կարող ենք ասել, որ չկա, բայց որոշները կան։ Ինձ հետաքրքիր է, հա, որ դուք շատ ծավ նշեցիք սննդամթերքի վերաբերյալ, թե ինչ կարելի է ուտել, ինչ կարելի է երեխաներին առաջարկել, ինչ կարելի է ուրեմն որպես ըմպելիք մատուցել, հա, որտեղ դուք նշեցիք միայն ջուրը, բայց երեխային նրանք ջրով չստապել, ես ասում գիտեք, կարելի է ասում, օրինակ երբ խանութից կամ ասենք բանից ինչ կարելի, նայեք, երբ որ սկսվում է հավելելությունը 6 ամսականից, բոլոր մայրիկները դեմքերը ծամածրում են, երբ որ դու ասում ես, որ պետք է սկսել սովորական դդմիկից խաշած տրորած վիճակում, որովհետև դժվար է պատկերացնել, որ այդ դդմիկը կարա երեխային գրավում, բայց այստեղ խնդիր կա, որ երեխայի համային առանձնահատկությունները զարգանում են կապված նրանից, թե ինչին ենք մենք սովորեցնում երեխային։ Հավատացնում ձեզ, եթե ձեր երեխան սկսած 6 ամսականից, երբ արդեն ցուցված է սկսել ջուր տալ երեխային, ընդունի միայն պարզ ջուր, հետագայում դուք նրան շատ դժվար կսովորեցնեք երբևիցե ընդունել գազավորված ըմպելիքներ, շատ խիտ շաքարի պարունակությամբ հյութեր, այնպես որ այստեղ ավելի շատ պետք է ծնողները իրենց վերաբերմունքը փոխեն հարցի նկատմամբ, և հասկանան, որ տալով պարզ ջուր
նրանք ավելի նպաստում են երեխայի առողջությանը։ Որպես ծնող եք խոսում։ Ես եմ որպես մանկապարտեզ, որպես սպառող, հիմա երեխան հայրը եկել է երեխայի հետ սրճարան, հիմա ինչ-որ մի բան վերցնենք, թեկուզ ամենաս։ Ինչ հյութ կարելի է առաջարկել։ Միայն եթե կա բնական կոմպոտ, որի մեջ շաքարի պարունակությունը մինիմալ է կամ ընդհանրապես բացակայում։ Ամեն դեպքում ջուրն է լավագույն ընտրությունը երեխայի համար։ Եվ եթե հայրը գիտակցի, որ ջուր տալով նա օգնում է իր երեխային, իսկ այդ հյութը տալով կարա վնասի, կարծում միանշանակ ընտրությունը ջրի կողմ կլինի։ Մինչև 5-6-7 նաև ավելի մեծ, որովհետև բոլոր տարիքում այդ ճարպակալման վտանգը այսօր լուրջ խնդիր է դառել, ինչպես Եվրոպայում, Ամերիկայում, նենց էլ մեզ մոտ, որովհետև կա հիպոդինամիա, երեխաները այդքան ակտիվ դրսում չեն խաղում, այդ կոմպյուտերային խաղերն են, նրանք ավելի շատ նստած կենսակերպ են վարում և գումարած այդ ամբողջական վատոր, չասենք վատորակ, բայց վտանգավոր սնունդի մաչելի գինը և ավելի որակյալ սնունդի բարձր արժեքը ընտրություն է սահմանափակում, այսինքն սոցիալապես ավելի վատ վիճակում գտնվող ընտանիքների ռացիոնի մեծ մասը դա մակարոնեղենն է, դա ձավարեղենն է, դա այսպես հա ավելի ծավալային առումով սնունդն է, որը որ պետք է բավարարի մեծ ընտանիքի պահանջներին, և այս գործոնն էլ է գումարվում, հետևապես կարելի է ավելի ծերծ մնալ այդ ավելորդ սնունդ կետերին բազմից է դրան ասել խոսել, որ ինչպես նշատիք է ձերտի մեջ որ տապազում են իրկորանցում։ Ինչ հետևել է պետք, պետք է սանդամոտեք ամկյալության կարացեն, ժամարկը միշտեք հուշասել, խնդիր կա։ Պարձ այդտես առողը կաշկով ձգտում հետպես անել ավելի շատ օգուտ ստանալ և մերից գոշտ է հոխում է ձետը շատ ժամանակ վրայից ավելի անդատ ավելարդում է, այդ խնդիրը միշտ եղել է, ու երդումա շահորլակում են նաև, մին ասենք էտ շահորմանոս, այսպես կոչված շահորմանները, ինչ պայմաններում է պատրաստվում, ով ան պատրաստվում, նդր արտակին նայմ ես, թրաշ են, ձերքել են, ձերին են, ձյուղոտ կեպտում, չի դեմ, դրան պետք է հետևել, և մեզ պարողն էլ պետի դրան ուշալություն դրասենք, ինչ կուտերը պետք բերել և զարգասել, որտեղ տեսպես ընկարպակի ձերով ինչ-որ պանալ սարկած, մեջը նստած սարկով կալիսա ինչ մսից ու ինչ ձերով ասարկով, այդ դրանը պետք է պատկան մարիները ուշանդրություն։ Եդ ասամ տաք կոնան ընտրություն ունեք տեսնելու ավապատրաստում, չեմ պատվելու, ավելոց աղջ չեմ արել, միանկամ ինչ ջուրը կտեն ենք սեղան, ենչ ատլ որձը դեղ։ Հետո կամ որ տես տանսարկը ջուրը սխարում դեղ։ Պենցանցար պապան գործիս տունակալիս միշտ ինչ-որ Նորից ուղղ է, ինչ է ես այդ շոկոլատը պատորների հետև, որ ապարձեր կալորի ասկանությանց։ Ինչ շաքարն անում շոկոլատ։ Պապան կարա պերի միշտ, պապան կարա պերի բանջար է։ Մաման ասել հարցերը ծելա մորքի։ Չէ, ոնը կարդյան շոկոլատ։